ինչ է նշանակում վարձք։ Ինչ աշխատանք, ինչ գործ էլ որ անում ես, սպասելիք։ Պրոստը կարող է վարձատրությունը լինի դրամային տեսքով, վարձատրությունը կարող է լինի գովասանքի տեսքով, պատվոգրի տեսքով, և դա կոչվում է գնահատական, այսինքն քո կատարած աշխատանքների գնահատականը մեր ներսից պահանջ կա, թե ինչպիսի գնահատական ես ստացա։ Մարդկային սպասելիքը և երկնային սպասելիքը մի փոքր տարբեր են ելնելես։ Այնքանով են տարբեր, որ մարդկային սպասելիքը, մարդկային գնահատականը միշտ ճիշտ չի լինելու քո նկատմամբ, այսինքն արդար չի լինելու, բայց փառք Աստծուս ելնելես, որ մեր Տեր Աստված ամենատես է, և քո ամեն վարկյանները, քո ամեն քո կատարած աշխատանքը, քո ամեն ինչը Աստծո առաջ է եղել, և դու ստանալու ես արդար հատուցում։ Ինչ է նշանակում վարձք։ Այսօրվա պատգամը ուզում եմ սկսել մի բարի լուրով, որը գրված է Հայտնության 22:12-ին, և որ եղբայրն ասում էր ապագայի համար, և այդ ապագայի համար Հայտնության 22:12-րդ խոսքում ասում է. «Ահա շուտով գալիս եմ, և իմ վարձքն ինձ հետ է, որ ամեն մեկին կհատուցանեմ, ինչպես իր գործը կլինի»։ Հալելույա։ Չգիտեմ այս խոսքը շատերիդ մոտ ինչ արձագանք տվեց։ Ով որ սպասում ունի, ով որ ինչ-որ բան է արել, հենց քո ուրախության չափը տալիս է քո ակնկալիքը, քո հենց տրամադրության, քո ծիծաղը, քո դեմքի ժպիտը տալիս է, թե դու ինչ ակնկալիք ունես այս օրվա համար։ Եվ այս օրվա խոսքը ուզում ենք տանք այն սպասելիքը, որ Աստված խոստացել է։ Ամբողջ վերնագիրը վերջում կտրվի, բայց ընդհանուր խոսքը կուզենամ հենց այդ վարձքի մասին մենք հասկանանք, թե ինչ է նշանակում վարձք։ Ես ի պաշտոն է լինելով մասնագիտության հաշվապա, շատ եմ առերսվել, և Մամիկոն եղբայրն էլ կհասկանա ինձ, երբ որ մի շնարական կազմակերպությունում է աշխատում, և օր էր գալի, որ պետք է աշխատավարձը տանենք տվյալ տեղամասը բաժանելու, որպեսզի աշխատանքը չկտրվի, և հիմնականը միշտ աշխատանքի վերջին ժամանակն էին գնում, երբ որ գնում էին մեքենայով կանգնում էին, բարձր շենք էր, և բանվորները սաղ վերևում էին, երբ որ մեքենան կանգնում է, և պապկով և այդ սունկայով իշնում էի, վերևից տեսնում է մարդկանց արձագանքները, տեսնում է շատերը տրամադրությունները բարձր էր, որտեմ նրանց սպասելիքը շատ էր, մարդիկ կային սկի վեճը չէին, որտեմ նոր էին ընդունվել աշխատանքի կամ այդ ամիս չէին աշխատել, և չունեին վճարվելիք, ստացվելիք, իրանց սկի վեճն էլ չէր, որ ես գնացել էի։ Եվ տեսնում են, և շատերս էլ մեր Սամվել եղբայրն էլ այսօրվա օրերում էլ մի կազմակերպությունում, որ աշխատում եմ, որ մտնում եմ, ուտեղ տեսնում եմ, ժողովուրդը փոխվում են, մեր վարձ տվողը եկավ, ի պաշտոն է, երբ որ երեկ կարդում էի, քանի որ այդ ապրում եմ, ես հասկանում եմ մարդկությանը, և կարծես Աստված դա նորմալ է, երբ որ մեր մեջ այս բնական երևույթը դրել ես ելնել, սա անբնական չէ, չկարծեք, թե անբնական է։ Սա Աստվածանից մեր ներսում այդ սպասելիքը դրված է, և ամեն մեկս այսօր ինչ-որ անում ենք, ինչ-որ սպասելիքով ենք անում, որովհետև այսօր լավ սուտ կլինի, որ եթե մի բան անում ես, ինչ-որ հենց անենց ես անում, ինչ աշխատանք, ինչ գործ էլ որ անում ես, սպասելիք, պրոստը կարող է վարձատրությունը լինի դրամային տեսքով, վարձատրությունը կարող է լինի գովասանքի տեսքով, պատվոգրի տեսքով, բայց անկախ ամեն ինչից, այդ սպասելիքը, և դա կոչվում է գնահատական, այսինքն քո կատարած աշխատանքների գնահատականը մեր ներսից պահանջ կա, թե ինչպիսի գնահատական ես ստացա։ Եվ մենք, քանի երկրավոր կյանքի մեջ ապրում ենք, մենք ամեն մեկս աշխատանքի տարբեր տեղեր, որ աշխատում ենք, մենք այդ սպասելիքը ունենում ենք նաև մեր ղեկավարությունից, չէ՞, ենթադրենք մարդկային սպասելիքը և երկնային սպասելիքը մի փոքր տարբեր են ելնելես։
Այնքանով են տարբեր, որ մարդկային սпасելիքը, մարդկային գնահատականը միշտ ճիշտ չի լինելու քո նկատմամբ։ Այսինքն արդար չի լինելու, որտեվ մարդու կողմից դու գնահատում ես ար երևույթ, այսինքն տեսանելի, ինչ որ տեսնում է մարդը, հենց այդ տեսանելիով էլ քեզ գնահատական է տալիս, բայց քանի որ նրա խորքը, նրա քո սրտի դիրքը, նրա քո էությունը չի տեսնում, դրա համար միշտ ճիշտ չի գնահատում, երբ որ մարդիկ քեզ գնահատական են վարձատրություն են անում ինչ որ մի կարգի, միշտ քո ներսում այդ դժգոհությունը, այդ դժգոհությունը այն տեսակի, որ ես ավելին եմ արել եւ այն գնահատականը չեմ ստացել։ Բայց փառք Աստծուն սիրելներս, որ մեր Տեր Աստված ամենատես է։ Եվ քո ամեն վարկյանները, քո ամեն քո կատարած աշխատանքը, քո ամեն ինչը Աստծու առաջ է եղել եւ դու ստանալու ես արդար հատուցում։ Ես երբ որ ծնունդով երբ որ ջավախցի եմ, ջավախցիները գիտեք, պետք է գոնե ամեն ջավախցի գոնե մեկ անգամ պետքա խոպան գնացած լինի։ Եվ այս մասին, այդ մասով ես ընդեղ եմ, երբ որ երեք մեկնում է, քննում է դրա մեկնությունը հասկացա։ Երբ որ գնում ես խոպան, դու հիմնական քո աշխատավարձը դու չգիտես ընդ ինչ ես ստանալու։ Երբ որ սեզոնը աշխատում ես, սեզոնը փակվելու ժամանակ, նոր երբ որ գնալու ես, ոնց որ վերջնաաշխարհ են անում, այդ ժամանակ ես հասկանում, դե քեզ իշկանով չափեցին։ Եվ դրա համար էլի շատ կարևոր, երբ որ մենք ընդեղ աշխատում ենք այդ տիրույթում, երբ որ ղեկավարը գալիս էր, մենք խառնվում էինք։ Խառնվում էինք, սկսում ենք մի բան անել, որպեսզի նա տեսնի, որտեվ այդ մի տեսնելը շատ վճռորոշ դերակատարություն կունենա քո ամբողջ սեզոնային աշխատանքի համար։ Երբ որ շատ ենք ուրախանում, երբ որ հանկարծակի էր գալիս եւ այդ ղեկավարը քեզ տեսնում էր աշխատելուց եւ մի բառ է գովասանքի խոսք էր ասում եւ այդ մի օրվա բանը մեզ դեր օրնակ խաղաց իմ ամբողջ սեզոնի համար, ինձ տարին երբ որ ավարտվեց, ես նոր եկա գնացել, բայց ինձ փակեցին այնպես, ոնց որ մի 4-5 տարի գնացողն էին։ Ընդամենը որ մի երկու անգամ ինձ տեսավ իմ ղեկավարը աշխատելուց, բայց ամբողջ սեզոնի ժամանակ չեմ ցույց խոսի, գլուխել եմ պահել։ Հասկանում եք, այսինքն ես գնահատական ստացա ամբողջապես ճիշտ չէր, բայց ի հոժար ինձ էր, բայց ճշմարտությունը չէր, բայց ու ուրախություն ինձ էր։ Այդպես էլ մենք մեր կյանքում բոլորդ աշխատում եք, այդ ամեն ինչը դուք լավ գիտեք, ղեկավարի մոտ ինչ պետք անեք, ոնց պետք պահեք, որովհետև նա տեսնում է երևույթով էլ գնահատական է տալու։ Բայց մենք քանի որ տիրոջ ծառաներն ենք, տիրոջ մոտ աշխատողներ ենք, սիրելիներս, եթե քո սпасելիքդ երկրավոր չէ, քո սпасելիքդ երկնային է, ուրեմն արդեն այդ կեղծավորությունը քո կյանքից պետք է հեռանա։ Որովհետև ինչ գնահատական էլ դու կստանաս, ամենակարևոր գնահատականը դա վերջնական տիրոջինն է, սիրելիներս լինելու։ Դու կարող ես անգամ հաջողություններ ունենաս, քո աֆերուստությունը, քո շտուստությունը անցնի, բայց վերջնական գնահատականը Տերն է տալի եւ դա լինելու հավիտենական ու վերջնական։ Դրա համար որպես քրիստոնյաներ մենք պետք է կարողանանք հասկանալ, որ մեզ Աստված տեսնում է։ Քո ամենօրվա աշխատանքդ, քո ամենօրվա դուրս գալդ, ներս գալդ մտածումներդ, սրտիդ խորհուրդներդ Աստված տեսնում է։ Սիրելիներս, մենք լավ գիտենք, փրկությունը դա պարգև է։ Դա աշխատանք չէ, դա պարգև է, ինչպես Եփեսացիների երկրորդ գլխում է ասում, 8-րդ խոսքում, որովհետև ասում է, որովհետև շնորհքով ենք փրկված հավատքի ձեռովը, եւ սա ոչ թե ձեզանից է, այլ Աստծո պարգևն է։ Եւ ոչ թե գործերի, եւ ոչ թե գործերից, այլ որ ոչ մեկը չպարծենա։ Այո, դա պարգև է, բայց վարձքը տեսնում ենք, որ ասում է Աստված կգա և կհատուցանի, ամեն մեկին կհատուցանի, ինչպես իր գործերը կլինի։ Նույն խոսքը մենք տեսնում ենք Մատթեոս 16:27-ում, ասում է, որտեղ մարդի որդին գալու է իր հոր փառքովն իր հրեշտակների հետ, և այն ժամանակ ամեն մեկին կհատուցանե նրա գործերի համեմատ։ Դրա համար ինչպես Մամիկոն եղբայրս ասեց, ապագայի հանդեպ եթե սпасելիք ունես, եթե դու սպասում ես, որ տիրոջի Տերը գալու է եւ քեզ վարձատրելու է,
քո ներքան օգտագործիր ապագայիդ համարցելնես։ Այսօր աշխարհ շատ մարդիկ ներքան օգտագործում են հենց ներքային, ինչ ստացան, ստացան, այդ օրը ինչ կլինի, կլինի։ Բայց մենք Քրիստոսով վերստին ծնվածներս, նորոգվածներս, մենք մեր ներքան եկեք օգտագործենք ապագայի համար, որտեվ ապագան գալու է եւ Տիրոջ խոսն էլ ասում է, ահա շուտով եմ գալիս։ Շուտով արդեն սա ինչ անում, քո ներսում մեծ ուրախություն, ցնծություն է, որ շուտով Տերը գալիս է։ Հալելույա։ Ձերներս, մենք լավ գիտենք, որ ամեն մեկս ստանալու ենք մեր վարսկը։ Ամեն մեկդ։ Քանի որ Քրիստոսի մեջ եք, ամեն մեկդ գիտեմ, որ Տիրոջ համար ունեք գործ արած։ Բայց ես այսօր կուզենամ շեշտադրումը դնել խիստ շատ վարսկի վրա։ Սա արդեն մի ուրիշ տարբերակ է։ Քեզ հավատում եմ, որ այսօր այդ խոսքը պետք է քեզ ավելի մի ուրիշ մակարդակի մեջ տանի, որտեվ վարսկը սովորական է, որ վարսն ուրիշ է, բայց եթե որ մտածում ես, ուզում ես շատը ստանաս, այդ ժամանակ խիստ վարսը արդեն քեզ մղում է, տրամադրում է ավելին գործելու համար Տիրոջ Փառքի համար։ Առաջի Կորինթացիների 3:8-ում գրված է, ասում է, տնկողը եւ ջուր տվողը մեկ են, բայց ամեն մեկն իր վարսկը կառնե իր աշխատանքի չափովը։ Ամեն մեկի գործը պետք է հայտնվի, որ օրը կերևեցն է, որտեվ կրակով պետք է հայտնվի ամեն մեկի գործը, թե ինչպես է կրակը կփորձե։ Եթե մեկի գործը որ շինեց, հաստատ կենա, վարս կառնե, եւ եթե մեկի գործը այրվի, վնաս կքաշե, բայց ինքը կապրե, այլ այնպես, ինչպես թե կրակով։ Տեսնում ենք, որ վերջին օրերս մենք մեր գործը պետք է կրակով փորձվի, եւ ում գործը որ կլինի ոսկի արծաթ կմնան, ում գործը որ փայտ եղեք կայրվի, բայց ինքը կապրի, բայց այսմա ինչպես կրակով։ Այսինքն տեսնում ենք, որ մեր վաղվա համար այդ տարբերությունները, վարձատրության չափերը տարբեր են լինելու համաձայն մեր գործի։ Դրա համար կուզենամ ես այսօր 4 բաժին եմ առանձնացրել Տիրոջ գործի համար, որ Աստված խոսեց, որ քո վարձքդ խիստ շատ կլինի։ Ես այս խոսքը անցած իրակի մեր հաճինի եկեղեցու մեր ովքեր որ ներկային եղել, այնտեղ ստացա այդ պատգամը զոհաբերության մասով էր, բայց կուզենամ այսօրվա պատգամը ամբողջացնենք, հասկանանք խիստ շատ վարձքի կարևորություն, այդ մղումը ձգտում ես, կուզենամ այսօր քո ներսում այդ խոսքը ախորժակ բացի, որ դու էլ ցանկանաս փափագես, նախանձավոր լինես այդ ամենին հասնելու համար։ Եվ առաջին խոսքը մենք տեսնում ենք Ղուկաս ավետարան 6-րդ գլխում, ինչպես որ մամիկոն եղբայրս երանների մասով շեշտեց, որ ասես դուք երանի եք, եւ հենց այս խոսքում է հետաքրքիր, ասում երանների շարքի շարունակությունում Մատթեոս 6:22, Ղուկաս 6:22-ում տեսնում ենք, որ Աստված ինչ է ասում։ Հիսուս Քրիստոս ասում է, երանի ձեզ, հալելույա, եւ որ մարդիկ ձեզ ատեն, եւ երբ որ ձեզ ջոկեն եւ նախատեն եւ ձեզ վրա չար հանուն հանեն մարդու որդու պատճառով, շարունակությունը ասում է, ուրախ եղեք այն օրումը եւ ցնծացեք։ Սա տրամաբանությունից վեր հանասկանալի մի բան, երբ որ ձեզ կնախատեն, երբ որ ձեզ կհալածեն, Մատթեոսում ասում է, դաժե կհալածեն, չար անուն կհանեն, ուրախ եղեք, ոչ թե ուրախ եղեք, ցնծացեք։ Սա ուրախության վերին մակարդակն է։ Ինչի ցնցանք, որովհետև ասում են, որովհետև որ ուրախ ցնցացեք, որ հա ձեր վարսկը շատ է երկնքում, որովհետև այդպես էին անում մարգարեների նրանց մարգարեին եւ նրանց հայրերը։ Սա տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը մեզ մղում է մի իրականության մեջ, այսինքն մեր մարդկային մտքի եւ ոլորտից դուրս է անում
բերում է դեպի երկնային ոլորտի։ Մարդկային վիճակով, մարմնավոր վիճակով այս դու չես կարող ունենալ, դա հաստատ, ինչքան էլ ուզենանք, երբ որ քեզ նախատեն, քեզ հալածեն, քեզ հայոյեն, այդ ուրախանալ ցնցալը չկա, որտեղ մարդկային ներսի եսդ քեզ անընդհատ հակա պատկերը քեզ մղի։ Դրա համար շատ այս խոսքի մեջ մենք շատ կարևոր հասկացում, որ քո ոնց որ եսիդ վրա է շեշտադրում նանոն, որ քո եսը պետք է մեռած համարես։ Քո եսիդ գործոնը պետք է մեռած համարես, ոչինչ համարես, որովհետև քո եսը արձագանքելու է անմիջապես։ Դրա համար առաջնահերթ ոնց որ Հիսուս Քրիստոսը մեզ մղում է մեր եսի հարցը լուծելու համար, որ կարողանանք այս խոսքի իրողությունը մենք ապրենք։ Նայեք, մարդկ աշխարհային համակարգը, Հիսուսն ասեց, եթե ասում է ինձ չընդունեցին, ինձ ատեցին, ձեզ էլ են ատելու։ Ինչի համար են ատելու, որովհետև քո գաղափարը, քո հասկացողությունը, քո ապրելակերպը, քո համակարգը հակառակ է Աստված երկնային աշխարհային համակարգին, սիրելիներս։ Թշնամի են, այսինքն երկնային եւ աշխարհային համակարգը իրար թշնամի են, ատելի, այսինքն աշխարհը ատում է։ Երբ որ դու քո գաղափարով, քո մտածելակերպով, դու երբ որ վերստին ծնված ես լինում, քո միտքդ, քո սիրտդ ամբողջապես փոխված է լինում։ Չէ, 180 աստիճան ապաշխարությունը դա մտքի փոփոխություն է, երբ որ 180 աստիճանով պատտվում ես դեպի Աստված։ Եվ որ այդ միտքը մտնում ես աշխարհային համակարգ, աշխարհային միջավայր, եւ որ սկսում ես ապրել, անկախ ուզես չուզես, այդ վիճակը լինելու է, դու մարդկանց ներսում բորբոքություն ես առաջացնելու, ջղայնություն ես առաջացնելու, քո հանդեպ ատելություն ես առաջացնելու։ Ես մի անգամ արժանացել ենք Սամվել եղբորի հետ այդ պատվին, երբ որ նոր է ապաշխարել, ինձ Սամվել եղբորից գցել էին եւ իր այդ Կամարիս գյուղում տնային տաշնյակ էին կանում, ես էլ նորվա, երբ որ մի օր տենց մտան գյուղի մեջ, սկսեց Սամվել եղբայրը տիրոջ խոսքը քարոզել եւ մրջյունի օրինակ տվեց, մեկ է տեսնեմ, ես էլ նոր, այդտեղի մարդը փեդը վերցրեց, մի հատ տարիքով մարդը, ես ձեր ու սկսեց վեզի խփել, մենք ասես ինչ ա քրիստոնեությունը, չարացել էր, այն որ ասում կարծես մի հատ մենք իր այն համար թշնամի, թուրքը չէ, հայ ամդեպ աշխարհի համը այդ ատելությունը այսպես նայում էր մեզ, ուզում էր այսինքն խփել։ Ես նոր հասկացա ինչ ա նշանակում քրիստոնյա լինել, Աստծո լույսը լինելը խավարի մեջ։ Դրա համար հենց այդ ժամանակ ուրախանում ես, ցնծում ես, երբ որ այս խոսքը կարդում ես, որ քո վարսքը շատ է լինելու, սիրելիներս։ Դրա համար երբեք չթուլանաք, երբեք չ ոնց որ տխրեք, երբ որ ձեր աշխատանքի վայրում, ձեր հարևաններին, չգիտեմ որտեղ որ կլինեն, ձեզ ձեր առնեն, ձեզ հալածեն, ձեզ նախատեն, որտեվ տիրոջ խոսն ասում է երանելի եք։ Սա մեծ պարգև է, մեծ կոչում է Աստծո կողմից։ Սա հենց Հիսուս Քրիստոսի արտաբերած խոսքերն է, որ Աստված ինձ ու քեզ ասում է, ես եւ դու երանելի ենք եւ վարսքը խիստ շատ է։ Սիրելիներս, շատ կարևոր է։ Կարող է դու ի կողմանե, ոնց որ ասած, ուժի կողմանե դու չկարողանաս պատասխանես, բայց քո սրտում, նայեք, ուրախացեք եւ ցնծացեք։ Կարող է դու չպատասխանես, դու լուր մնաս, բայց քո ներսում, եթե ուրախություն, ցնծություն չկա, սա խոսքի ամբողջական ի կատարումը չէ։ Սա շատ կարևոր է։ Սա պետք է քո ներսում Աստծո հոգով այդ ուրախությունը իշնի, որ քո ներսում դու վարձք ստացար։ Սա արհեստականորեն չէ, որ ոնց էլ ինչպես որ խոսքը գրած է, ես լուր եմ մնում, ձեն չեմ անում, բայց քո ներսում այդ ուրախությունը չկա, այլ ինչ կա, ոնց եղավ իմ ես ինձ անպատվեցին, այսինքն, բա ես հոգևոր չլնեի, մի հատ պատասխանը տեղը դնեմ, ոնց որ ասած, որ գիտեն դու հավատացել ես, ոնց որ դրան սուս ես մնում, բայց քո ներսում այդ սրտի դիրքը չկա, դա խոսքի ամբողջ, հանկարծ դա շփոթենք, որ այն որ լուր մնացինք, վсё, ուր մնացա, բայց եթե քո սրտում այդ ուրախությունը, ցնծությունը դեռ չկա, նշանակում է խոսքի այդ ամբողջական կատարումը դու չես ստացել։
որ եթե դες վարս քանգարս վարս չստանաս չզարմանաս որ լուր ես մնացել որովհետև դու պետքա ուրախանաս ու ցնծաս տիրոջմով որ ես այսօր արժանացա տիրոջ պարգևին տիրոջ նվերին սա առաջիններ որ մենք պետք հասկանանք ընդունենք այս իրողությունը մեր կյանքի մեջ երկրորդ խոսքը հենց Ուկաս ավետարան հենց նույն ավետարան 6-րդ գլխի մեջ 35-ում ենք տեսնում ասում է բայց սիրեցեք ձեր թշնամիներին եւ բարի արեք եւ փող տվեք ոչինչ ակնկալելով եւ ձեր վարձքը շատ կլինի եւ բարձյալի որդի կլինեք որովհետեւ նա քաղցր է երախտամորների եւ չարերի վրա այսինքն ցնցալուց հետո ինչ պետք անես սիրես քո թշնամին եւ բարի անես եւ փող տաս ընդհանրապես բարի անել քո հարազատին քո ընկերին քո բարեկամին հեշտ է դա միտեղ էլ պարծանք է երբ որ բարի ես անում եւ միտեղ էլ նստած են լինում Եվ քո մասին բաժակ են բարձրացնում, սկսում են քեզ գովել, դե ինչպիսի բարի քարեց։ Բայց որ քո թշնամին բարի ես անում, դա կորած է։ Պատասխանը դու չես տանում, որտեղ ասում փող տվեք։ Փող ի՞նչ, ասում եմ պարտքով տվեք, առանց ակնկալիք, այսինքն մի բանը տալիս ես, մի բան անում ես, առանց հետ վերադարձի։ Սպասում չունենաս, ասում եմ, սիրիր քո թշնամին, դու պատասխանը չես ստանալու, սիրելիս։ Երբ որ սիրես քո թշնամին, չի լինելու որ այնպես որ թշնամին գալու է քեզ սիրի։ Մի սպասի դրան, դա կապ չունի, այսինքն դու պետքա միակողմանի լինի, այսինքն հակադարձ պատասխանը մենք պետք չսպասենք սիրելիներս։ Սա շատ կարևոր է, որ մենք պետքա սիրենք մեր թշնամիներին։ Չգիտեմ ով է այս կյանքը տեսել ապրել, ով ունի վկայություն, ինձ ավելի լավ կհասկանա, երբ որ դու սկսում ես, չէ, Ռոմեացին ու վերևում է ասում Ղուկաս ավետարանում երեսում եք ու ասում եք, եւ ինչպես կամենում եք, որ մարդիկ ձեզ անեն, նույնպես էլ դու կարեք նրանց, 32-ում ասում եք, եւ եթե դուք ձեզ սիրողներին սիրեք, ասում եք, ինչ շնորհք է ձեզ որովհետև մեղավորներն են իրենց սիրողներին սիրում։ Սովորական մարդ աշխարհն էլ ունի իր մեծ սեր, իր երեխային է սիրում, իր բարեկամին է սիրում, իսկ իր ընկերն, այսինքն տարբերություն չկա, մենք պետք է հենց այդ կողմով, մենք Քրիստոսով տարբերվենք։ Եվ շարունակություն ասում է, եթե ձեր բարերարներին բարի կանեք, ինչ շնորհք է ձեզ, որովհետև մեղավորներն են այդպես անում։ Եվ եթե փող եք տալիս նրանց, որ նրանցից եք ետ առնելու հույս ունեք, ինչ շնորհք է ձեզ, որովհետև մեղավորներն էլ են մեղավորներին փող տալիս, որ հավասար չափը ետ առնեն։ Եվ մի տեղ էլ ասում է, չէ, աղոտ քարեք ձեր թշնամիներին, ձեզ հալածողներին։ Սիրելիներս, սա չերևացող աշխատանք է։ Մեր եկեղեցում լիքը ծառայություններ կան, ինքը երևացող է, ու այս երբ որ դու այդ աշխատանքը այդ գործ անում ես, հենց տեղում երևում է, դու վարձքն էլ առնում ես, այդ գովասանքն էլ ստանում ես։ Բայց կա ծառայություններ, աշխատանքներ, որ ինքը չի երևալու, ինչև քո կյանքի վերջը։ Ոչ մեկ քո գիշերային աղոթքդ, քո թշնամիի համար, քո արտասունքներիդ հոսելը, քո քեզ հալածողի համար, դա ոչ մեկ չի տեսնելու, ոչ մեկ էլ չի ասելու, վայ, ես ինչ բաներ, օրը գիշերը սա գիշեր, ոնց աղոթեցիր, սա ծածուկի մեջ պավելու է հետին օրումը, որ Տերը պետի հատուցան է, սրա նման երանելի բան չկա, դրա համար է Աստծո խոսքն ասում, առաջինները վերջին կլինեն, վերջինները առաջին, որտև դա չերևացող է, շատերը այդ վարձքը ունեք, ու ոչ մեկ չի խոսացվել դրա մասին, ու դու էլ համբերատար այդ քո ծանր աշխատանքը տանում ես տիրոջ հատուցման ժամանակ, ու Փառք Հիսուսին դրա համար, որ Աստված արդար հատուցումը տալու է,
դրա համար այդ սпасումը հենց այդ ուրախությունը երբ որ կարդացի չէ՞ Տերը շուտով գալու է եւ կհատուցանե ամեն մեկից է սա մեծ ուրախություն է ովքեր այդ կյանքը ապրում են իրանց սրտում այդ տրոփյունը կա այդ սпасումը կա տիրոջ գալուստի սա երանելի վիճակ է սարանից երանելի վիճակ չկա որ երբ որ դատաստանի օրը երբ որ կկանգնես երբ որ կանոնը կհնչի ամբողջ միլիարդավոր մարդկանց մեջ եւ այդ քո գիշերվա չքնելը քո ծոմը քո թշնամիդ համար քեզ հալածողի համար սիրելիս ասեմ բարեկամի հարազատիդ համար աղոթելը հեշտ է հեշտ է դա քեզ մղում է բայց թշնամիդ քեզ հալածողին քեզ նախատողին քեզ ծաղրողի համար աղոթելը Հիսուսը իրեն խաչողներին ասես ներիր իրանց համար աղոթ քարես չէ խաչի վրա իրան ծաղրողներին իրան հալածողներին մեկ բերան դուրս չեկավ իրան ներսում աղոթքեր չէ անում ովքեր իրան ծաղրում էին իրան ներսում աղոթքեր չէ բարձրացնում ընդ նա գիտեր այդ ամենը կորած չէ լույս է գալու հայտնապես Տերը Տիրոջ խոսն ասում է հայտնապես է հատուցաներ այսինքն հայտնի է լինելու դրա համար եկեք դուրս գանք մի իրականությունից մի իրականության մեջ մենք շատ ենք խոսում փրկություն փրկվելու այո մեղք չգործելու Տիրոջ հետևելու բայց այս վարձքի հետևից նախանձավորությունը շարժելու մասին մենք շատ քիչ ենք խոսում որ մենք պետք է ձգտենք նախանձավոր այդ ձգտումը փափագը ունենաս Տիրոջ խիչ շատ վարձքին արժանանալու սա պասիվ դիր չէ սա հասարակ դիր չէ սա ինչ է երանդուն կրակով շարժման դիրք է հասցնեմ սիրելիս քեզ աստված ժամանակ է տվել ներկա իրամոտ ներկա ունես որ քո ապագայի համար ստանալու համար ներկա ճիշտ օգտագործիր ինչ որ ունես, ունես։ Վաղը այսօրվան էլ չես ունենալու, արդեն անցավ ինքը։ Բայց ինչ որ այսօր ունես, ունես։ Դրա համար ապագայի մասին մտածիր։ Հալելույա, փառք Հիսուսին։ Երկրորդը, առաջինը, երբ որ ձեզ կնախատեն, ձեզ կհալածեն, ձեզ սխալ անուն կանեն, չար անուն, իմացեք, ուրախացեք, ցնծացեք։ որ ձեր վարսկը շատ է, երկրորդը բարի արեք, սիրեք, փող տվեք ձեր թշնամիներս ելնես։ Եկեք մեր սրտում ատելությունը, բարկությունը, չարությունը տեղ չգրավի։ Սա շատ վատ բան է, որտեղ կա բարկություն, ատելություն, թշնամություն, իմացեք, Աստված ըտեղ ներկա չի։ Ինչ իրավիճակում էլ կլինեք, ինչ իրավիճակում էլ կնեք ամենա սարսափելին, մինչև որ անգամ մահի մատնվելու չափ, թող ձեր սրտում բարկություն, ատելություն, թշնամությունը տեղ չգտնվի, չներելը տեղ չգտնվի, այլ օրհնություն, աղոթք, բարեխոսություն, որ Աստված Աստծո կողմից վարձքի հատուցման արժանանակ, այն էլ շատ։ Հասկանում եք, կա վարձք, իսկ այս բաժինները մտնում են շատ վարձքի։ Որտեվ սա քեզանից դուրս ես գալին, քո իրականությունից, քո եսից, քո անձից դուրս ես գալի, քո անձը դնում ես ոտքերի տակ Հիսուսի, լրիվ ոտնարում ես, ոչնչացնում ես, որ Տիրոջ խոսն ասում է, չէ, որ ուզենա իր անձը ապրեսնի, կկորցնի, որ իր անձը կկորցնի, Աստված կապրեսնի, սա շատ կարևոր է սիրելիներս։ Երրորդ խոսքը, որը անցած կիրակի նորաճնում խոսեցի, այսօր մի քիչ կընդլայնվենք, այնտեղ զոհաբերության նման կարճ տեղեց, մենք տեսնում ենք ծննդոց 14-րդ գլխում, մենք մի պատմություն ենք տեսնում 14-րդ գլխում, Աբրահամը, գիտեք իր աղբորդ ուղի հետ խոստմունքի, Աստծո խոստմունքի համաձայն դուրս եկան, իրանց հայրենի տնից, Խարանից եւ գնացին Աստծո կողմից խոստացված երկիրը։ Եվ պատմությունը ասում է, երբ որ
նրանց հոտերը, նրանց ոչխարները շատացան, նրանք օրտնվեցին, ժամանակ եղավ, որ այդ տարածքը իրանց համար սկսեց քիչ պակաս երևալ, եւ այդ ժամանակ Աբրամի եւ Ղովթի հովիվների միջև վեճ էր տեղի ունենում, եւ որոշեցին, որ ժամանակն է բաժանվելու։ Քանի եւ տեսնում ենք Ղովթը որպես Աբրամի հետ էր դուրս եկած, այսինքն Աբրամի հետ էր եւ Աբրամն էլ, քանի որ Աստծո խոստմունքի ծրագրի մեջ էր, Ղովթն էլ այդ ծրագրի մեջ էր գտնվում։ Եվ խոստն ասում է, եւ որ որոշեցին ասին Աբրամը ասեց Ղովթ, դու որ կողմ ուզում ես գնա, որտեղ Աբրամը արդեն հավատքը ուներ իր կյանքում, գիտեր որ իր օրտնողը իր համար կապ չունի տեղանքը, տեղը, որտեղը իր օրտնության, այսինքն չափը տեղանքը չի որ, որտեղ այսօր շատերը չի ասում են գնանք Ռուսաստան, երեկ էլ Զաթո մեկի հետ խոսելուց ասի, սիրելիս, կապ չունի դու որտեղ ես ապրում։ Կարևորը տիրոջ հետ է, քո օրտնությունը, քո հաջողությունը, քո Աստծո հետ է կապ։ Որտեղ ասի, նույն Ամերիկայում միլիոնավոր մարդիկ, բոմժեր, աղքատներ, սովածներ կան, չէ՞։ Նույն Ռուսաստան, որ ասում են գնանք Ռուսաստանից երկրից, ասում եմ, նույն երկրում լիքը անտուն մարդիկ կան, անօթևան մարդիկ կան։ Սա կապ չունի դու որտեղ ես բնակվում, կապ ունի քո եւ Աստծո հետ հարաբերությունը, սիրելիներ։ Երբեք ձեր օրտնության, ձեր կյանքի ապահովությունը մի որոշեք տեղանքի ձեր բնակության վայրից։ Սա սարսափելի վտանգավոր սխալ դիրք է։ Քո սիրտդ պետք է ուղիղ լինի Աստծո հետ, քո սպասելիքդ, քո ապրուստդ, կյանքդ պետք է լինի Աստծո հետ։ Եվ պետք է քո սրտում աղոթք ունենաս, համոզվում, որ Աստված քեզ որտեղ է ուղարկում, սա շատ կարևոր է։ Միայն տիրոջ կամքի համաձայն դու կարող ես բնակության տեղը փոխել, ինչպես որ Աբրահամը փոխեց։ Դրա համար այդ ժամանակ այդ համոզմունքը ուներ Աբրահամը, եւ Ղովթին ասեց՝ դու որտեղ որոշես, ես հակառակ կողմը կգնամ։ Եվ տեսնում ենք, երբ որ Ղովթը նայեց հարավային կողմը, տեսավ հրաշք, հարուստ մի բնակավայր, ասեց, «Էս իսկական իմ տեղն է, ես գնում եմ Ամերիկա, ես գնում եմ Ամերիկա, իմ օրտնությունը այնտեղ է, լավ երկիր է, ամեն ինչը կա»։ Եվ գնաց այդտեղ, եւ դուրս եկավ Աստծո ծածկոցի տակ, եւ Աբրահամը գնաց։ Եվ այս 14-րդ գլխում տեսնում ենք, երբ որ Ղովթը գնաց, բնակվեց Սոդոմ Գոմորում, ինչպես շատերը գիտեք այդ պատմությունը, եւ Սոդոմ Գոմորն էլ, ինչպես գիտենք, աշխարհի խորուրդն ունի, չէ, կրակով այրվեց Սոդոմ Գոմորը, ինչպես որ այս աշխարհը պետք է կրակով այրվի, այնպես էլ նույն խորուրդն ունի, այսինքն տեսնում ենք, որ Ղովթը գնաց աշխարհ, այսինքն տեսավ այնտեղի հարստությունը, լիություն, առատությունը, ասեց, «Ես իմ բաժինը, Աբրահամ ջան, ես դուրս եմ գալու, վայելելու իմ կյանքը»։ Եվ 14-րդ գլխում տեսնում ենք, մի 4 թագավոր են լինում, այս 4 թագավոր դուրս են գալի պատերազմելու այդ Սոդոմ Գոմորի եղող այդ տարածքում գտնվող 4 թագավորի հետ։ Եվ պատերազմը տեղի ունենում, եւ այդ 4 թագավորը հաղթում են այդ Սոդոմ Գոմորի 4 թագավորը, որ Ղովթը բնակում էր։ Եվ որ այդ ամբողջ այդ եւ այնտեղ էլ ասում էր, նաֆտով, ամեն հարստություններով լիքը երկիր էր։ Եվ որ այդ ամբողջ տարածվածքը վերցնում են, նաեւ վերցնում են Ղովթի ամբողջ տարածվածքը իրան եւ իր ընտանիքը տանում են որպես ավար։ Եվ այս պատմությունը հասնում է Աբրահամին, Աբրահամը իմանում է, որ իր աղբոր տղեն գերության է գնացել, իր 318 վարժված ծառաների հետ, ես բառերը ինձ համար շատ մեծ դեր խաղաց, կուզենամ վարժված ծառաներ։ Տեսնում ենք, որ Աբրահամը, շարունակեմ ես խոսքի մեջ, հովական նաև հոգի ուներ, ծառայության մեջ էր, վարժվել, այսինքն աշակերտել էր, պատրաստել էր, ինքը հենց այնպես չէ, չէ՞, հովական իր հոտը, այդ 318 վարժված ծառաները իրանք ընտանիք երեխաներ, այսինքն տեսնում ենք, սա մի եկեղեցու պատկերն է, խորհուրդը ունի, որ աշակերտված, վարժված, պատրաստված լինեն։ Եվ այդ, ես այդ պատգամ լսել ենք, չէ՞, ասում են, նրանք գունդ-գունդ հարցակվեցին, գունդ-գունդը, մի անգամ չգիտեմ, որ մեր եղբայրներից էր խորհուրդը շատ հետաքրքիր, գունդ-գունդը, այսինքն դա կազմակերպվածության, պարկեշտության, ամեն բան իր տեղին, այո, հարցակվեցին, եւ այդ ասում եմ, եւ Ղովթին
իրանց կնիկներով, երեխաներով ազատագրեց եւ ամբողջ ստացվածքն էլ հետը։ Եվ մենք այստեղ տեսնում ենք, շարունակենք 18-րդ խոսքը, 18-ից 18-ը ասում է, եւ Սաղեմի թագավոր Մելիքսեդեկը հաց եւ գինի դուրս բերավ եւ նա բարձյալ Աստծո քահանա էր։ Մենք եբրայցներում խորհուրդը նմանեցումը դա Հիսուս Քրիստոսի հետ էր, չէ՞, մեր Հիսուս Քրիստոսն էլ բարձյալ Աստծո քահանա էր։ Մենք տեսնում ենք, որ այն ժամանակ, ինչպես որ այս ժամանակներում, նույն խորհուրդով, եւ ասում է, եւ օրտնեց նրան, եւ ասեց, օրտնյալ լինի Աբրահամը, Աբրահամը երկնքի եւ երկրի արարիչ բարձյալ Աստվածանից, եւ օրտնյալ լինի բարձյալ Աստվածը, որ քո թշնամիներին քո ձեռքը մատնեց։ Սա շատ կարևոր խորհուրդ է, սիրելիներս, որ Աստված մատնեց իր թշնամիներին Աբրահամի ձեռը, ոչ թե Աբրահամը իր ծառաների հետ արեցին, այլ Աստված կատարեց։ Եվ տեսնում ենք վերջում, ասում են, եւ նա ամենիցը տասանորդը տվավ նրան։ Հիմա շատ հետ կասեք, ընդհանրենք, տասանորդը ինչ կապ ունի խիստ շատ վարսկի հետ։ Կապ ունի, սիրելիներս, կհասնենք դրա մի փոքր համբերել, պետք, սպասել է պետք, անցած կիրակի մեր հովիվ ազգին եղբայրը դրա մասին քարոզել է։ Ասում է, եթե այդ ամենից տասանորդ տվավ, մենք տեսնում ենք, ստեղ օրենք չկար, այսինքն օրենքի համաձայն չարեց սիո բան, այլ տեսնում ենք, նա հանդիպեց բարձյալ Աստծո քահանային, քահանան ընդհանրապես դրա մասին ոչ մի խոսք չասեց, նրան ընդամենը Աստված ինչ արեց, օրտնեց, եւ հայտնություն ստացավ Աբրահամը, որ սա Աստծո ձեռքն էր այն գործի համար, որ ես տեղի ունեցավ։ Սիրելիներս, սա ղովտը, սա, երբ որ նա տասանորդ տված, երբ որ խոսքը կարդում էին անցած կիրակի, սա կարծես թե ղովտի ստացվածքն էր, չէ՞, ետ բերեր, դա Աբրահամինը չէր։ Մենք ժամանակին, երբ որ աշխարհի մեջ էինք, ինչ էր մեր ամբողջ ստացվածքն, ինչ էր, գերի էր գնացել սատանայի ձեռքով, չէ՞։ Սատանան ինչ է, գող է, առաջին իր տիտղոսը, իր կոչումը, գող է նա, գող է, որ գալիս է, որ գողանա, այսինքն սա խորհուրդ էր այն բանի, երբ որ նա գնացել էր աշխարհ, նրա ամբողջ ավարը ստացվածքը իր կին երեխաներով գերություն էր գնացել խավարի թագավորության մեջ, սա խորհուրդ էր, երբ որ նա ազատության մեջ եկավ, հետ բերվեց Աստծո նախախնամության, Աստծո ծերծածկոցի տակ, միանգամից Աբրահամը այդ խորհուրդը հասկանալով ինչ արեց, միանգամից տասանորդը միանգամից բերեց Աստծո ծածկոցի տակ, Աստծո խոսքը ասում է, եթե երեխային սուրբ է, ամբողջ զանգվածը սուրբ է, սիրելիներ, սա մեծ նշանակություն, մեծ տեղ է բացում, ես այս խոսքը ինձ համար մեծ տեղ է տալիս, այսինքն նա բերեց ամբողջապես ղովտին եւ իր ընտանիքը եւ իր ամբողջ ստացվածքը տիրոջ ծածկոցի տակ։ Հասկանում ենք տասանորդի կարևորությունը, որտեղ տասանորդը այսօր մի քիչ աղավաղվել է, երբ որ դա բերել են որպես օրենք, կարգ են հաստատել եւ իր ամբողջ նշանակությունը, կարևորությունը ինչ են արել, ցածրացրել են, սա չգիտեմ, ես կասեմ, սա չարի գործ է, որ դա մտել է դա օրենքի տակ, եւ դրա էական նշանակությունը դարել է սովորական մի բան, բայց սա հավատքի քայլ էր, հավատալով, որ Աստված իմ ստացվածքը պետք է լինի Աստծո ծածկոցի տակ, եթե երեխային սուրբ է, ամբողջ զանգված է սուրբ, սուրբ ինչ է, զատված, առանձնացված, այսինքն աշխարից ինչ արեցի, ես զատեցի, պոկեցի, բերեցի, դրեցի Աստծո պաշտպանության ներքո։ Սա մեծ խորհուրդ էր տալի, ես տարիներ ժամանակ, երբ որ գալիս էի եկեղեցի եւ տասանորդը, այդ օրը տասանորդ ունեի, իմ հետ բերել էի տալու եկեղեցի, եւ ճանապարհին զանգեց մի հատ հին ընկեր, չգիտեմ ով է, բանը, հին ծանոթ, շատ կարևոր ձևով փող ուզեց, որ նեղության մեջ է, շատ կարևոր, վերջերն ենց բաներ ասեց, եւ էտ էր, էտ գումարն էր իմ մոտ,
Ասեցի, լավ, այ ես կան գումար ունեմ, արի տամ քեզ։ Ու տվեցի, ինձ թվաց դե նորմալ բան եմ արել։ Տվեցի, բան, ասի դեղ մարդուն օգնեցի։ Երբ որ բրծա պաշտանքը գնալուց, տիրոջ հոգին անգամ ինձ հանդիմանություն եկա։ Ասեց, ինձ փողը, ինչի տվեցի, ինչ իրավունքով դու ուրիշին փող տվեցի։ Ասի, վայ կներես Տեր, ասաց, բայց ասես ոչ, սա իմ բաժինն է եւ տնորինողը որոշողը ես եմ։ Այսինքն դու չես որոշելու, ես գնաս ես բարի գործը սրան օգնես։ Սա իմ բաժինն է, երբ որ դու առանձնացնում ես, զատում ես, ես պետք է որոշեմ ում օգնեմ, ում ինչ անեմ, ոնց անեմ։ Մի անգամից ասի Տեր իմ Աստված, սա ոնց որ իմ համար շատ կարևոր օրինակ եղավ, որ սա Տիրոջ բաժինն է, սա առանձնացված բաժինն է, որ պետք է Տերը տնորինի, սիրելես։ Ես հիմա վարձքի մասը էդի վերջում ենք հասկանալու, սա որ հասկանանք ինչ կապ ունի վարձքի հետ, մենք մի քիչ էլ սպասեք, կտեսնեք ինչ կապ ունի խիստ շատ վարձքի հետ։ Եվ չորորդ կետը նույն գլխում է, հենց շարունակությունում ենք մենք տեսնում, երբ որ ավարով եկավ, ասում է 21-րդ խոսքում, ասում է, և Սոդոմի թագավորն ասեց Աբրամին, ով ասեց Սոդոմի թագավորը։ Հենց ինքը արդեն տեսնում ենք ինչպիսի սпасել գործողությունը տեղի ունենալու։ Ես բարձրացնում եմ ձեռքը դեպի Եհովա բարձյալ Աստվածը, որ Տեր է երկնքի և երկրի, որ մի այ կներեք։ Եվ Սոդոմի թագավորն ասեց Աբրամին. Մարդիկ ինչ տուր։ Տեսնում եք ինչ առևտուրա տեղի ունենալու։ Եվ ստացվածքն դու առ քեզ համար։ Ինչ դաժան, ինչ սարսափելի գործարքի մեջ էր ուզում Աբրահամին տաներ Սոդոմի աշխարհի թագավորը։ Ես տենց էլ կասեմ, չեմ տիրակալ, ինչպես գիտեք, աշխարհի թագավորը տիրակալը Սատանան է, Եփեսացիների թղթում ագրված։ Եվ ասում է, ասեց մարդիկ ինչ տուր։ Հենց այստեղ եմ տեսնում Աբրամի հովական ծառայությունը։ Բեր առևտուր արա, ստացված սիրելներս, ստեղ որ ասում է ստացված, սա ինչ որ մի փոքրիկ գումարի մասին չի, սա ահռելի գումար է, միլիարդավոր, որ ենթադրենք տենց առաջարկություն ստանաք, չգիտեմ ամեն մեկը ինչպես կխառնվեք, միլիարդավոր առևտրի գործարքի մասին է խոսքը գնում, որ քո ամբողջ կյանքդ աշխարհային մտածելակերպով ապահովում ես, քո աշխարհային մտածելակերպով ասում ես, ինձ միջև 7 սերունդի հարցը լուծեցի, բա սա կատարյալ սուտ է, սա կատարյալ սուտ է, որտև քո 7 սերունդի հարցը միայն Աստված կարող է լուծել, օրտնողը միջև 7 սերունդ եւ հարյուրապատիկ սերունդը օրտնողը Աստված է։ Ես այս պատմության հետ շատ կարևոր մի պատմություն, որը ես ապրել եմ իմ օրինակով, ուրեմն էլի պաշտոն, երբ որ ծննդատան հաշվապար էի աշխատում, մի այդպիսի իրավիճակի մեջ հայտնվեցի։ Ես ընդեղից վարձատրություն էի ստանում բոնուս, որպես աբորտների ստացած հավելար ծառայությունների ցանկ կար ծննդատունը, և այդ հավելար ծառայությունները վճարովի ծառայությունների մեջ նաև աբորտներն էր, որ դրանից եկած եկամուտներից ես բոնուս էի ստանում։ Այդ ժամանակ դեռ հլը չէի ապաշխարել, երբ որ ես այնտեղ աշխատում էի, այս աշխարհիկ բան է։ Երբ որ ամիսը բրծնում էր, ես ինչ ուրախությունով էի հաշվում, դե հաշվողը ես էի, տվյալ ամսվա աբորտների քանակը, որտեղ դրանից ես փող ունեի։ Ենթադրենք, տեսնում եմ, այս ամիս ենթադրենք 100-ը, 50-ը, այս հաշվում էի, այս ամիս ես 30,000 դրամ ընդամենը ավել աշխատավարձ ունեմ, սա ուրախություն էր։ Եվ իմ աշխատանքի ժամանակ, գիտեք, ես այնտեղ աշխատելու ժամանակ եմ ապաշխարել այդ, երբ որ ապաշխարեցի եւ Աստված ինձ վերստին ծնուն տվեց, հլ այդ գիտակցությունը չունեի, էլի նույն ձևի այդ աշխատավարձը ստանում է։ Եվ մի օր նստած էի մոտ եւ հանկարծ մի կին մտավ, երիտասարդ դելքին էր, եկավ որ վճարելու եւ սկսեց լացել։ Չգիտեմ ինչ անեմ, ասում ի՞նչ ա եղել։ Ես երեք հատ ասում աղջիկ ունեմ, եւ այսօր պարզվեց, որ
Էխոյով 4-րդն էլ աղջիկ, իմ ամուսին, իմ հայրը, ամուսնուս ծնողներն ասել են, առանց երեխայի կգաս տուն, ու այդ աղջիկը հոնգուր-հոնգուր լացում է, տարապ մեջ չգիտեմ ինչ պետի անեմ, ասում է երեք աղջիկ ունեմ, ասում է այսօր դու առանց զավակի գաս տուն, ես կայնած եմ, ասում է երկընտանքի առաջ, ես էլ նոր եմ ապաշխարել, որ ասում է աստծո խոսքը ամբողջապես չգիտեմ, չգիտեմ ինչ ասեմ, ու այդ ժամանակ հենց այդ ուրախությունը, որ ես ապրում էի այդ աբորտների հետ, ոնց որ աստծո հոգին միանգամից հիշացրեց, ու ոնց որ մահ եկավ, որ ես մեռելի մահվան այդ բանը ես զգացի, ասես ինչ եմ, ես սրանից մի օր առաջ ես ցնծում էի, որ ես ենթադրենք, ես կան աբորտը եղել ու ես կնոջ տարապանքը, ես սկսեցի մահվան այդ բանը վրես ապրել, մոտ մի ժամ, ժամուկ ես այդ կինը լացեց, չգիտեմ, վերջում դուրս եկավ, անկեղծ ասած չիմացա էլ ինչ, որովհետև անկեղծ ես այդ րոպեին ես չգիտեմ, մենակ իրան ասում է, աստծուն հավատամ, չգիտեմ ինչ պետք ասել, որովհետև նոր էի ապաշխարել, մենակ ասում է, աստծուն հավատ, երբ որ գնաց, այդ ժամանակ ես սկսեցի լացել, Տեր Աստված, պաստորեն, այսքան ժամանակ ես դրանից վարձատրվել եմ, ես այդ փողը իմ համար դա ուրախություն է, որ ես ամիս ես 30,000 ավել ստացա ու ասի, Տեր իմ Աստված, ես բաժինը հեռացրու ինձանից, ասի չեմ ուզում, ազատիր ես ծանր մեղքից ինձանից, ես փողը ինձանից հեռացրու և փառք տիրոջը, եկավ այդ օրը, երբ որ համաձայն գործողությունները արեցին և մի օր տնօրենը, երբ որ կանչեց, ասեց, այո, քո հրամանն եկելա, որ այդ բաժնից էլ դու աշխատավարձ չունես, ես ուրախացա, ասես ինքը կարծես հիմարի նման իր առաջ կայնած էլ ինքը նայում էր, ասում էր, հիմար այս երևի, իր աշխատավարձը մոտ 50,000-ի չափով կրճատվեց ու ես ուրախացա, ասես մեջս ցնծություն է, տնորսս նայում էր, ասում էր, ուրախացել ես, ասի այո ուրախացել եմ, երբ որ եկատուն կնոջս աշկալուսանքով ասի աշխատավարձս, այդ ժամանակ էլ դե նոր է ապաշխարել, չեմ ապ, շատերդ գիտեք իմ կարգավիճակը, մեծ պարտքերի մեջ, վարձով ապրում էին, խաղամոլության հետևանքով մեծ պարտքեր էի կուտակել, սարսափելի վիճակ էր, 1000 մարդ պարտքերի վարձով է ապրում, եկել եմ տուն ասում, գիտես, աշխատավարձը 50,000-ով կրճատվեց, աչքս լույս, ուրախացել, չեք պատկերացնում, ուրախացել է սիրելիներս, այդ բաժինը, ծանությունը վրիցս գնացել էր, ասի Տերը, եթե ես բան արեց, ուրեմն այն բաժինն էլ կան, սա մեծ ուրախություն էր, այդ սխալ ստացված ինձանից հեռացեց, երբ որ կարդում էս խոսքը, ես հասկանում եմ Աբրամը ինչ ասեց, շարունակում Աբրամն ասեց Սոդոմի թագավորին, ես բարձրացնում եմ իմ ձեռքերը դեպի Եհովա բարձյալ Աստվածը, որ Տեր է երկնքի և երկրի, սա շատ կարևոր է 43-րդ խոսքը, սիրելիներս, վերցրեք, սեփականացրեք, ձեզնով արեք, որ մի թելից մինչև կոշկի կապը մեկ բան վեր չեմ առնել, ինչ որ քոնն է, որ չասես, թե Աբրահամին ես հարստացրի։ Չասես, քո հարստությունը, քո ամբողջ սպասելիքները սիրելիներս, երբեք ձեր գործատիրոջից, աշխարից, ինչ որ գործարքներից երբեք չապավինեք, չսպասում չունենաք։ Ձեր սպասումը ամբողջապես թող ձեր սիրտը սպասումը լինի բարձյալ Աստվածը։ Ես 2 տարի առաջ մեր Էդիսոն եղբոր պատգամ իմ կյանքում էլի շատ բան փոխեցիներս, լու ամեն պատգամ ամուր բռնեք, երբ որ քարոզ ագնում ամեն խոսքը թող վերցրեք, գցեք ձեր, թող հասնի միջև ձեր սիրտը, թող ճանապարհին թույլ մի տվեք, որ չարը սատանեն գողանա, ամեն պտուղ, հենց որ վերցնում եք, ուղարկեք ձեր սիրտը, որ դրա պտուղը մինչև 100-ապատիկը դուք ստանաք։ Երբ որ Սաղմոս 23-ում էր, Սաղմոս 23-ի մասին էր Էդիսոն եղբայրս, երբ որ քարոզեց, որ Տերն է իմ բարի հովիվը, ես ոչ մի բանի կարոտություն չեմ ունենա, չեմ այն, եթե հիշում եք, սա իմ կյանքի մտածելակերպն էլ փոխեց, այո, մենք ես որպես մասնագիտությունում, որ աշխատա շատ, այսօրվա հաշվապանները մի քանի գործատերերի մոտ են աշխատում, մի քանի տեղ ենք աշխատում, ու ամեն ժամանակ, դե որ աշխատում ես, ենթադրենք այդ կազմակերպությունը սկսում է զարգանալ,
գործերը շատանալ, դե ենթադրենք մի ամիս առաջ ուրիշ ծառայության ուրիշ արժեքեր ուզում, այդ ժամանակ արդեն միշտ այդ խոսակցությունը կար, որ գիտես ինչ, այսօր ենթադրենք այսքան ունես, այդքանով պետք չի, էլի պետք է ավելացնես ու անդադ վերջում տհաճ խոսակցություն էր գնում ու ի օգուտ ինձ էլ չէր ավարտում, միշտ ոնց որ ասած պարտված էի դուրս գալ։ Ու այդ պատգամից հետո իմ մոտ ես հասկացա, որ ես ով եմ, գնում եմ իմ սպասելիք, այսինքն մարդը պետքա որոշի իմ աշխատավարձի չափը, պետքա որոշի իմ կացության, իմ ապրելակերպի վիճակը։ Սիրելի, սա շատ վտանգավոր կուրքի նման բան է դառնում, երբ որ քո սպասելիքդ քո աշխատավարձի չափն է որոշում քո կյանքիդ ամբողջ էությունը։ Որտեվ այսօր շատ մարդիկ միլիոնավոր աշխատավարձի քանակ ունեն, բայց շատ բաների կարոտ են։ Միլիոնավոր այսօր մարդիկ կան Հայաստանում, որ մի քանի միլիոն աշխատավարձ են ստանում, բայց շատ բաների կարոտ են։ Ես այդտեղ հասկացա, այսինքն, եթե Տերն է իմ հովիվը, ես ոչ մի բանի կարոտություն չեմ, ես, այսինքն, ես ինչ սխալ դիրքա իմ հետ, ու դադարեցի սպասել, այսինքն մարդկանց հետ այդ հաղորդա, սպասելիքը, այդ հարաբերությունը, այդ վիճակը ունենալը, ասի, Աստվածա որոշողը։ Հիմա շատ տեղեր ինձ ասում են, գիտես ինչ, եթե այս բանը շատ անես, քո բան, ասում, կներես, ոչ, այդ բանը մի ասա, ասի, ես ինչ կարում եմ, անում եմ, ու դու պետք է քո աշխատավարձի չափով չորոշես, իմ անելիքը, իմ շատը, քիչը, ես անում եմ այն, ինչ որ կարողանում եմ անել, իմ ամբողջ ուժով անում եմ, ասի, եթե ասի, այսօր իմ աշխատավարձը սարկես երապատիկ, քարապատիկ, ես էլի նույն գործն եմ անել։ Սա շատ կարևոր սկզբունք է, որ դու ունենաս քո կյանքի մեջ, որովհետև քո սպասելիքդ պետք է Տերը լինի։ Երբ որ դու սպասելիքդ վերցնում ես աշխարհային աշխատավարձban, համանայն այդ ձևի ես անում, բայց քո վարձատրությունը ցիելներես, քո սպասելիքդ, քո հարստության այդ ունեցվածքի շատանը կապ չունի, չգիտեմ, թող Տերիցը լինի։ Սա քեզ մղում է արդարության, ճշմարտության, քո կյանքից այդ կեղծավորությունը հեռացրում։ Սա զզվելի բան է, սա մարդկային է, մարմնավոր է։ Դու քո աշխատանքը ինչի մեջ, որ Աստված քեզ կանչել է, ամեն մեկից մի համեն գործի մեջ կանչել, արա արժանի ձեր, որտեվ Տիրոջ խոսքն ասում, որ գործը Թերի անուն, չէ, անիցյալ, այո, դու քո գործը տարա, քեզ կգնահատեն, չեն գնահատի, քո ուզածը կտան, չեն տասիելներս, դա չի որոշելու քո կարոտության չափը, սա չի որոշելու քո ապրելաձևը, քո կյանքի տևությունը, քո երջանկությանը, չափորոշիչը, քո աշխատավարձի չափը չի, քո գործավարի, գործատիրոջ հարաբերությունների մեջ չեն, այլ սպասելիքը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Եվ դրա համար էլ ասեց, ես որ չասես, որ թե Աբրահամին ես հարստացրի, չասես։ Չգիտեմ, Աբրահամը, ինչպես որ Ավկոն եղբայրն է, մեր հավատքի հայրն է, մենք ունենք սովորելու նրանից, սա ինքը որպես օրինակ ուզենամ այս խոսքերը վերցնես քո մոտ։ Եվ այնց այս խոսքերից հետո է մենք հասկանում, թե խեր ասում Աստված քո վարձքը շատ կլինի։ Եվ մենք 15-րդ գլխի առաջի խոսքում տեսնում ենք, այս բաներից հետո, ինչ հրաշալի խոսք, 15-րդ խոսքում տեսնում ենք, այս բաներից հետո, ինչ բաներից հետո, ես կուզենամ Աբրահամը երկու քայլ արեց, ես կուզենամ այս մեր երկուսն էլ ավելացնենք, այս չորս բաներից հետո, կուզենանք այս խոսքի ճշմարտությունը վերցնենք մեզ վրա, մտնենք այս ճշմարտության մեջ, որտև տեսնում ենք քո կողմից գործողություններ, այսինքն քո արած բաներից հետո տեսիլքում Եհովայի խոսքը Աբրահամին եղավ ասելով, ով ասում այդ իրադարձության արժանանա,
որ ասես այս բաներից հետո Տերը քեզ երևա ու ասի. Ասա, ես այսօրվա այս 4 կետը վերցնում եմ ինձ որպես սկզբունք, որպես ճշմարտություն. Եվ տեսնում ենք առաջին ասում է. Մի վախեցիր Աբրահամ. Մի վախեցիր, սիրելիս, մի վախեցիր. Մի վախեցիր, քեզ կհալածեն, քեզ կնախատեն, քեզ չեն ընդունի, քեզ կծաղրեն. Մի վախեցիր, քեզ աշխատասնեն, քեզ քո գումարը չեն տա. Մի վախեցիր. Մի վախեցիր, քեզ կխապեն քո ունեցածդ կտանեն, որտեվ Եբրայցին թղթում ասում է ուրախություն համարես, երբ որ ձեր ունեցված հափշտապություն կարժանանա, չէ՞։ Իմացեք, որ ձեր վարձքը երկնքում շատ է։ Մի վախեցիր, որտեվ Աստված Տեր է երկնքի ու երկրի, Աստված տիրապետում է քո անձնական կյանքը, Աստված տեսնում է քո երկումուտքդ, Աստված հոգ է տանում, քեզ սիրում է շատ, միչև իր անձի իր այրան գնով քեզ սիրում է, մի վախեցիր, որտեվ ասում է, ես քեզ համար վահան եմ, վահանը դա պաշտպանություն, սիրելիս դու պաշտպանված ես, մի վախեցիր, նա քո պաշտպանությունն է, նա իմ ամուր ամրոցն է, նա իմ հաստատությունն է, ես քո համար վահան եմ, Աստված քո ամրությունն է, պաշտպանությունն է, մի վախեցիր, Եվ վերջում ասում է, քո վարսքդ խիստ շատ է, հալելույա, ինչպիսի է, եկեք ոտքի կայնենք, հալելույա, փառք Հիսուսին, այսօր շատերը այս խոսքին, ես հավանում, շատերը այս խոսքին ունեք արժանավույնա, երկնքից այս խոսքը շատերիդ համար հնչում է, Մի վախեցիր, որտեվ քո վարձքը խիստ շատ է։ Չգիտեմ, եթե շատերը դեռ չեք մտել այդ ամբողջ աստվածային իրականության մեջ, կուզենամ քո ներսում այդ փափագը ծարավ առաջացնելու տիրոջ գնահատանքի արժանանալու։ Տիրոջ վարձքին արժանանալու, շատ վարձքին, սիրելիները, սա նորմալ երևույթ է։ Չկարծեք ցանկանալու, ցանկանալը աշխարհիկ ցանկանալը մեղք է, տիրոջ խոսքը ասում է, բայց երկնայինին ցանկանալը դա օրհնություն է, ցանկացիր, որտեղ տիրոջ խոսքը ասում է, երբ որ երկինքը ցանկանում ես, երկրավորը ստանում ես, Պետրոսի համար մի շատ երկմտության առաջ էր կայնած, հարցականներ կային, ամբողջ իրա բիզնեսը իրա ամեն ինչը թողել էր, ուրկանները, նավերը, իրա հաջողությունը, իրա ստացվածքը թողել էր, հետևում էր Հիսուսին, եւ մի պա իրա մոտ եղավ, մենք ո՞նց ենք ապրելու Հիսուս, իմ վիճակը ո՞նց կլինի, որ ես քեզ համար էս շահույթներից զրկվեցի, որ ժամանակին իմ շուստրություններով, խապելով, բաներով, մեծ եկամուտներ է ունենում տարբեր, տարբեր ձևերով, ես եկա քեզ այդ ամեն ինչից կդրվեցի, իմ վիճակը ինչ ա լինելու, այսօր շատերը այդ կարողա այդ վիճակի մեջ այդ երկմտանքի այդ ընտրության առաջ է կանգնած, հա, 20-ը, եւ ամեն ով որ թողեց տներ, կամ եղբայրներ, կամ քույրեր, կամ հայր, կամ մայր, կամ կին, կամ որդիք, կամ արտեր իմ անունի համար, իմ անունի համար, հարուրապատիկը կառնե եւ հավիտենական կյանքն էլ կժառանգի, հալելույա, սիրելիս Աստված քեզ համար խոստումք ունի, չվհատվես, չթուլանաս, քո ամեն որոշումներիդ մեջ, ամեն որոշումներիդ մեջ, ինչ որ Աստուծ դուրս է, հրաժարվիր հավատքով վստահությունով, որ Տերը հատուցանելու է։
քո կյանքից ինչպիսի հաջողություններ, ինչպիսի ստացվածներ, եկամուտներ, որ տիրոջ սպասվածից, տիրոջից դուրս է, հրաժարվիր վստահությունով, տիրոջ խոսքը ճշմարիտ ասում է քեզ, հարուապատիկը կառնես, եթե իմ անունի համար անես, ելիս, իր անունը իր խոսքն է, իր այս ամբողջ ճշմարտությունն է, եկեք դուրս գանք աշխարհային համակարգից, մտնենք հոգևոր երկնային համակարգի մեջ, տարածքի մեջ, վայելելու տիրոջ ժառանգությունը, եկեք վայելենք տիրոջ երկնային օրդությունը սելնես, աշխարհային օրդությունները ժամանակավոր են և պահի մեջ են, բայց տիրոջ օրդությունները կյանք են, որ բխում են քո ներսում,